Ես հավերժական սարդն եմ ութ հոտանի։ Ես ձգվում եմ պատուհանի ու էկրանի միջև, անվերջորեն։ Իրական ու վիրտուալ մահերի միջև ընկած սնամեջ ժամանակում։ Ամեն բան երևում է կենտրոնից իմ։ Մի բողբոջ բացվեց նորից մի քիչ, մի ծիտ երգեց ծանոթ մի երգ էկրանի վրա, մի կին տղած ընեց կրկին, մի զինվոր պայթեց բողբոջից շուտ։ Նախ լույսն է, ապա ձայնը։ Բնության օրենքները պահպանվում են, խղճինը ոչ։ Լույսը, ձայնը, փոշին, կոշիկները։ Մայրը ճչում է ունկնում վար։ Հողը ստորգետնյա թանգարան է։ Սա զինվորն է մահից 4 դար հետո, իսկ սա 4 ժամ հետո ընդամենը։ Ամեն բան կրկնվում է նույնությամբ, ուրեմն սխալ է ինչ-որ մի բան։ Ես հավերժական սկվորն եմ, 4 սև գլխաշորերով։ Պապի սպանեց թուրքը, հորը սպանեց գերմանացին, որդու սպանեց ազերին, իսկ աղջիկս 3 է տղածնել։ Սպանեցին, սպանեցին, սպանեցին։ Պատմությունը կրկնում է իրեն նույնությամբ, ժամանակն է Բարաբայի վերընտրության։ Ես քարաձայն երգչախումբն եմ, հավերժական ողբալացի։ Ես մեցո սոպրանոն եմ թավշյակույսի։ Ես լիրիկական տենորն եմ նորահարսի։ Ես զուսպ բարիտոնն եմ այրիացած կնոջ։ Ես խրպոտ բասն եմ կատարակտով տատիս։ Ես հավերժական ոչինչն եմ ութած դրանի։ Տատս ծնկեց ու տղածնեց։ Մայրս ծնկեց ու տղածնեց։ Ես ծնկեցի ու տղածնեցի։ Աղջիկս ծնկեց ու տղածնեց։ Մեր տղաները չոչ են անում, կանգնում են ու ընկնում վար։ Օվկիանոսները կարիք ունեն խեղդվողների։ Ես հավերժական պարուհին եմ ժամանակի, Կաբարայի պարող քարյակը նույն, նույն մկանե շղթան ութած դրանի ու նույն մահվան պարը հրազենի փայլուն լույսերի տակ։ Տատս թեք ծալում է ձախցունկը ու նայում աջ։ Մայրս թեք ծալում է ձախցունկը ու նայում աջ։ Ես թեք ծալում եմ ձախցունկս ու նայում աջ։ Աղջիկս թեք ծալում է ձախցունկը ու նայում աջ։ Ատում եմ պլագիատ ծնկները այս։ Ես պատերազմի աստվածուհին եմ, մետաղափայլ, կամուֆլյաժ փեշով, արնակարմիր, կրծքի ստեղ ռումբեր։ Ժամանակը դիպչում է ստինքներիս ու ունկնում վար։ Ես միշտ կլինեմ, հարցն այդ չէ, սակայն ինձ տխրության 4 եղանակ է պետք, իսկ այստեղ ամառ է կլոր տարին։ Քանի որ պոեզիան ինքնին աստվածատուր ակտ է, ես նախ եւ առաջ երևի կցանկանայի իմ խոնարհումը ուղղել հար Աստված այն պահերի հրճվանքի համար, որ գրողը ստանում է գրելու պահին։ Իսկապես ես երջանկությունների տեսականին փառք Աստծո ոշմել եմ իմ կյանքում, եւ որպես կին, եւ որպես մայր։ Սակայն չկա ավելի մեծ երջանկություն, քան կայացած տողի երջանկությունը։
հերացիր, ամոթ է ինչ աղոտք, գյուղացին չի մերնում, քնում է, հողի տակ, սերմի հետ կող կողքի, սեզոնային է հարությունը նրա, գյուղացին ծնվում է վերստին, հասկի հետ, ամեն գարում, ամոթը չաղոթես, չաղոթես անկարծ, սարերում անկաշար է աստված, բացի այդ հինգ օր է մնացել, շեղ արև է արդեն, հարկ չկա, հերացիր աղաչումը, բայց նախ խոնարհվիր ծառին, կանաչ աստված. Հաճախ ասում են, որ պոետը սիրում է մենակ լինել, իսկապես գրելը մենության ակտ է և գրողը լծվում է իր մենության պահերի մեջ, բայց կայացած բանաստեղծությունից հետո արվեստագետի հերճվանքը այնքան մեծ է, որ ես կարծում եմ, որ եթե նրա կողքին պետք է մեկը, որը պետք է կիսի նրա դժվարության պահերը, ապա հերճվանքի պահերին ավելի մեծ է այդ կարևորությունը կողքիդ ինչ-որ մեկը ունենալու։ Կարծես այդ ոգևորությունը, այդ հաճույքը, այդ հրճվանքը, այդ էյֆորիան, որը ուրիշ բառով չեմ կարող արտահայտել, այնքան մեծ է ինքնին, որ անկախ քեզանից ուզում ցանկանում ես այն կիսել ինչ-որ մեկի հետ, եթե ոչ պահը լիարժեք չի լինի։ Ինձ համար երջանկություն է կողքիս ունենալ այդպիսի մարդ, որի հետ ես կարող եմ կիսել և իմ լրությունը, օրվա լրությունը և իմ բերգրանքը, օրվա բերգրանքը։ Եվ կարծում եմ ընդհանրապես մեծագույն խոնարհում է պահանջում այն մարդու կողմից, որն ապրում է գրողի կամ արվեստագետի հետ, որովհետև ոչ ոք չի կարող վիճել այն բանի համար, որ արվեստը լիարժեք նվիրում է պահանջում, 100%-անոց նվիրում։ Այսինքն արվեստագետի կողքի մարդը արդեն գիտի, որ ինքը երկրորդն է և ոչ թե առաջինը, դա արդեն իսկ համեստություն է արվեստագետի հետ ապրելը։ Որովհետև մենությանդ համար, երբ փորձում ես փակել դուրը, անպայման ինչ-որ մեկի մատները մնում են այդ դրան տակ։ Եվ դա հենց այն մարդն է, որը ցանկանում է գնալ այդ ցավի միջոցով, այդ մենության պահի միջոցով, միգուցե հենց այն պահին, երբ ինքը ցանկանում է լինել քո կողքին, և ես սակայն դու ցանկանում ես մնալ մենակ այդ պահին, և նա հարգում է քո մենությունը։ Ես այդ առումով ողջունում եմ բոլոր արվեստագետների զույգերին, իրենց սիրելի կանանց կամ սիրելիներին, նրանց ոգևորող մարդկանց, որովհետև արվեստը նախ և առաջ ոգևորության ակտ է։ Եվ արվեստագետը անվերջ ոգևորության կարիք ունի, և հաճախ թվում է, որ արվեստագետին հիացում է պետք, փառք է պետք և այլն, և սակայն երբ գալիս է ճշգրիտ պահը, արվեստագետին ամենից շատ հարկավոր է այդ սիրող մարդը, այդ մարդը, որն իրեն կհասկանա և կկիսի իր հետ և հրճվանքի պահը, և ցավի պահը, և կլինի իր կողքին ամբողջ ընթացքում։ Սոնավանը նոր անուն է մեր պոեզիայի մեջ, ոչ թե շատ նոր, այլ նա հանկարծ միանգամից կարծես հայտնվեց բանաստեղծականային ոլորտում, որտեղ 60-ականների կեսերից մենք պոեզիա ենք որոնում և դժվարությամբ ենք երբեմն գտնում։ Տարածությունը կար, բանաստեղծական որոնումները կային, բանաստեղծները կային, գրքերը կային, և մի տեսակ կարծեք, թե ընթերցողի և գրողի բանաստեղծական կապը կամ ուշանում էր, կամ դանդաղում էր, կամ այն լիարժեքությամբ չէր գտնում իրեն, ինչպես ասենք Համոսահյան և ընթերցող կապներ, ինչպես ասենք Շիրազ և ընթերցող կապներ, Սևակ և ընթերցող կապներ, սա բաց տարածություն էր։ Եվ հայտնվեց Սոնավանը, նրա առաջին ժողովածուն, որը Լոս Անջելեսում է լույս տեսել, անպայման տաղանդավոր մարդու գիրք է, բայց դա այն գիրքը չէր, որ նրան հրճակեր բանաստեղծ։ Սոնավանին բանաստեղծ հրճակեց նրա երկրորդ գիրքը, «Ես անուն չունեմ», որին հաջորդեց «Ես ձայն եմ լսում», և ի վերջո այս վերջին գիրքը «Չարը անունով թռչունը»։ Այս երեք գրքերը մեկը մյուսին շարունակելով, ամբողջացնելով և մի ընդհանուր ոճական, կառուցվածքային, մտածողության,
տիրույթ ստեղծելով, ահա մեծապես, այսպես մեր ժամանակների եւ մեր քաղաքացիական ոլորտում բարձրացնում Սոնա Վանի անունը։ Արդեն 4 գիրք եւ տարբեր են եւ միասնական են։ Մի ամբողջական մեջ են դիտարկվում շատ կարեւոր մի առանձնահատկությամբ, դա այն կանացի սկիզբն է, որ մեր պոեզիայի բերում Սոնա Վանը իսկապես միանգամից մեզ ներկայացնելով այսօրվա արդի քաղաքակրթությունների խաչմերուկում հայտնված հայ կնոջ զարմանալի հետաքրքիր, զարմանալի թարմ եւ զարմանալի առանձնահատուկ աշխարհը։ Բանաստեղծությունը ոչ քարոզ է, ոչ ուսումնական ձեռնարկ, ոչ էլ ուղեցույց։ Բանաստեղծությունը անկեղծ զրույցի հնարավորություն է հեղինակի եւ ընթերցողի միջեւ։ Ընդ որում, այն պահին, երբ ընթերցողը հանդիպում է ոչ անկեղծության, թաքցնելու, վարակուրելու, սկողելու որևէ փորձի, ամիջապես հիասթափվում է եւ ամիջապես հետ է քաշվում բանաստեղծությունից եւ ինքն էլ փակվում է բանաստեղծության առաջ։ Այսինքն Սոնայի բանաստեղծության գլխավոր գաղտնիքը նաեւ ընթերցումի բանալին անկեղծությունն է։ Ու այստեղ ցանկանում եմ նաեւ մի բնորոշում եւս ավելացնել՝ խիզախ անկեղծությունը։ Այս գրքի մեջ Չարը անունով թռչունը, որը ծնվեց շատ անակնկալ այն առումով, որ գամբաց է անկողնուն մոտ 6 ամիս։ Եվ շփվեցի անշարժության մի տեսակի հետ, որն իր բնույթով այնքան նման էր մահվանը, իմ կարծիքով։ Միակ տարբերությունը այն էր, որ պարկած տեղից կարող էի դիտարկել շրջակա աշխարհը։ Երևի ի տարբերություն իրական մահվան եւ այս տեսակի անշարժության միջև, սա էր, որ ես պարկած կարող էի դիտարկել կյանքը, կարող էի տեսնել իմ կողքին կայացող շարժումը։ Եվ գնահատել այդ շարժումը, զգալ մկանի կարևորությունը մարդու կյանքում, որտեղ մենք երբեք չենք կարողանում կարևորել այն, ինչ ունենք այդ պահին, եւ կարևորում ենք միայն այն ժամանակ, երբ կորցնում ենք։ Եվ այս բանաստեղծությունները ծնվեցին այն թռչնի հետ երկխոսության պատճառով, որը միշտ այցելում էր ինձ, կանգնում էր պատուհանի գոքին, ինչ որ բան էր ծլվելում եւ հետո չէր հեռանում, կարծես սպասում էր պատասխանի։ Եվ ես, քանի որ պարկած էի եւ ուրիշ ոչինչ չէի կարողանել, զրուցում էի նրա հետ։ Հետագայում ես նրան Չարը անվանեցի, երևի ինչ որ լաչ առություն տեսնելով ուզում էի այդ Չտարը անպայման լինի անվան մեջ, եւ այնքան ճիշտ հնչեց այդ անունը թռչնի համար, որ այդպես էլ անվանեցի գիրքս Չարը անունով թռչունը։ Չարը Չարադեին է, դյութանք, կախարդանք, մոգություն, հմայք, այս ամենը միավորող թռչունն է, այս անունը դա է նշանակում։ Իհարկե Չարան այս դեպքում ինքը Սոնա Վանն է, որ կարողանում է այդ մոգությունը ստեղծել, խոսքի մոգությունը։ Սա իհարկե կարող է լինել ամեն բան, որ այցելում էր ինձ այդ պահերին շարժման ձևով, գույնի ձևով, որովհետև այդ պարկած ժամանակ, երբ չես շփվում ոչինչի հետ եւ մենակ ես տան մեջ, այդ լռության մեջ, գույները դառնում են սովորական շրջակա եւ ընդհանրապես աշխարհը սև ու սպիտակ գույն է ստանում։ Եվ Չարան թեպետ ինքը գունավոր թռչուն չէր, բայց աշխարից լուր էր բերում, աշխարի գույնից էր լուր բերում, ձայնից էր լուր բերում։ Եվ այսպես իմ հոգու մեջ ծավալվեց այդ երկխոսությունը թռչնի հետ, եւ ինքս իմ հետ, երևի Աստծո հետ, ժամանակի հետ, մահվան հետ, հատկապես մահվան հետ կարող եմ ասել, որովհետեւ ինչպես ասացի, այդ զուգահեռը անշարժության եւ մահվան այնքան մեծ էր, եւ բացի այդ, կարծես բավարար ժամանակ էր ինձ տրված բանակցելու նաեւ մահվան հետ, որովհետեւ միայն այդպիսի անշարժության մեջ է, որ կարծես կարողանում ես կենտրոնանալ այն բանի հետ, որ այս անշարժությունը կարող էր եւ հավերժական լինել, որը նույնանում է մահվան հետ։ Միտքս հրաշագործի փայտիկ։ Աչքերս փակ նստած դիտում եմ կյանքը։ Իմ գրած թատրոնի պես։ Երբեմն միջամտում եմ մի փոքր, ընդհատում եմ մի ֆալշ, մի բան կամ խորտակում մի նավանակնկալ, եթե քնել եմ այդ գիշեր, գոնե մի ժամ։ Շնորհս, բաց լար էլեկտրական, որ ցնցում է մարմինս անսպասելի, բաժանելով հակադիր երկու կեսի։
լույսն Աստծո իջնում է դեմքիս ճիշտ անկյան տակ, և տեսնում եմ ես Դևին իմ մեջ ապրող։ Ձախ ձեռքս խավար է արարում, աջ ձեռքս արև է շպրտում վեր։ Զգուշացիր, թե ինչ ես անում, ում հետ ես այդ պահին և վերջին հոգսդ ինչ է մահից առաջ։ Լոք սրանք են բարձրանալու քեզ հետ երկինք ու զբաղեցնելու այնտեղ այսու հետ քեզ հետ հավերժորը։ Ասաց հայրս, մահվանից 6 օր հետո ու ներծծվեց կրկին խավարի մեջ։ Հիրավի։ Երանի ուրվականին է թիլային, որ ցնդում է օդի մեջ աննկատ, ոչ թե մահանում ժամ առ ժամ, վերջույթ առ վերջույթ մարմնի նման։ Լալով խնդրում եմ լավ աչքիցս, որ փրկի ինձ վատ աչքիս կախարդանքից, աջ ձեռքով հրելով մահվանը մի փոքր ետ։ Պրոսպերոյի նման, ես էլ որոշել եմ վերջում հրաժարվել ուժից իմ հրաշագործ, պատրել, դեն նետել բոլոր գրքերս ու մտածել միայն մահվան մասին, միայն հիշել եմ այն բոլոր գրողներին, որոնցից մի մասը կարծում էր, որ մահը պետք է բացառություն անի իրենց և իրենք չպիտի մահանան։ Եվ հանկարծ հասկացա մի բան, որ ես բոլորովին էլ չէի ցանկանա չմահանալ, որ ինչ կլիներ իմ կյանքի երկարաձգումը կաթիլային ճանապարհով, բժշկության տեխնոլոգիաների պատճառով, ենթադրենք նույնիսկ հարյուրավոր տարիներ, եթե իմ կողքին չպիտի լինեին իմ սիրելիները, ինչով էր կարևորվելու այդ կյանքը։ Ու հասկացա մի կարևոր բան, որ մարդու կյանքում չկա ավելի կարևոր բան, քան մարդկային հարաբերությունը, քան իր սիրելիները, որոնցով նա շրջապատված է իր կյանքի ընթացքում, այն մարդիկ, որոնք իրեն հասկանում են, որոնք իր ժամանակակիցն են և շնչում են նույն օդը, ապրում են նույն հույզերով, այսինքն երկար ապրելը հենց երկար ապրելու համար բոլորովին զրոյացավ իմ մեջ։ Եվ բոլորովին էլ չէի ցանկանա, որ երբևիցե մահը շրջանցեր ինձ։ Եվ հասկացա մի շատ կարևոր բան, որ միակ բանը, որ կցանկանայի այդ մահվան պահին, դա այն էր, որ կարողանայի պահպանել պահի գեղագիտությունը, չմահանալ այնպես, որ կարծես մահը քեզ զորով շղթայված տանում է, ինչպես բանտարկյալին են տանում, այլ կարծես դու ինքդ ես անհոգորեն գնում, կարծես ինչ-որ գնում ես ընդառաջ մահվան և գնում ես գեղեցիկ զգացողություններով, գնում ես ինչ-որ մի տեղ, և նույնիսկ այդ զուգահեռը, որը բանաստեղծությունում անցկացրել եմ, որ կարծես գնում եմ մի մեր տուն, որտեղ 4-րդ հարկի պատշկամբից մայրս ինձ էր կանչում վեր խաղի ժամանակ, որպեսզի մի բաժակ տակ կաթ խմեի կամ մի շոկոլադ, և ես հասկացա, որ մահը նույնպես կարող է լինել հանդիսավոր, և եթե մի բան կարող էի ցանկանալ այդ պահի համար, պահի հանդիսավորություն, և մեկ էլ մեկ ուրիշ բան կցանկանայի, կցանկանայի պահպանել սթափություն այն հայացքի, որով կկարողանայի փոքրինչ զրուցել մահվան հետ նախքան գնալը։ Սոնավանը ծնվել էր այն, ինչ էր։ Մարդը ծնվում է այն սերմ, ամուր սերմի ծնվում է կաղնի, այն մյուս սերմից էր ծնվում է, ասենք թե հացնի, հիմա նրա ծառի սերմն էլ էր առողջ և ծառն էլ է առողջ։ Ասաց սայն է, որ նա այսպես համենայն դեպս մեր գրական տեսադաշտում նրա որոնումների ճանապարհը մենք չտեսանք, այն Պիկասոն էր ասում էր, ես չեմ որոնում, ես գտնում եմ։ Սոնան միանգամից գտնում է այն, ինչ պետք է իրեն, սա շատ կարևոր բան է, հույժ կարևոր նույնիսկ։ Եվ ամենակարևորը նրա ստեղծագործական նկարագրի ստեղծագործական այսպես կերպարի մեջ, ինքը արտակարգ խելոք կին է Սոնան, նրան կարելի է լսել բանավոր խոսքը, կարելի է կարդալ նրա հարցազրույցները, երկխոսությունները, խելոք, զարգացած, բանիմաց, կողմնորոշվող, այսպես իմաստուն կին է։ Եվ շատ կարևոր է, որ գործ ունենք իմաստուն մարդու հետ, որովհետև նրա պոեզիան, երբ իմաստությունը ծրվում է արդեն ազատ ստեղծագործական տարերքին, վերածվում է այն գեղեցկությանը, ինչ կոչվում է Սոնավանի պոեզիան։ Այդ ցնցումն եմ ես վերհիշում, երբ մեր գրական մամուլում տպագրվեցին Սոնայի առաջին բանաստեղծությունները, որտեղ նա
քնարական հերոսուհին խոհանոցում ժամադրվում է Աստծո հետ եւ այդ առօրյականության մեջ եւ այդ առօրյականության հետ կարողանում է ասել մտքեր, հաստատել իդեալներ, գաղափարներ, որոնք շատ կենսունակ են, որոնք երկխոսության մեջ են այսօրվա մեր դարի ժամանակակից մարդու հետ եւ այդ պեղումները, այդ նոր թեմաների մեջ վերումը հարստացնում է եւ ընթերցողին եւ իհարկե ավելի կուր է դարձնում նրա պոետական աշխարհի ուրեմն ողջ համապատկերը։ Բանաստեղծությունները, որտեղ ես երկխոսում եմ Աստծո հետ, երբեմն ինձանից վեր գտնվող գիտակցության տեսքով, երբեմն առօրյա խոհանոցում ինձ հյուրընկալվող փրկչի հետ երկխոսության ձևով, վկայում են այն մասին, որ ես անվերջ զգում եմ այդ ներկայությունը, թեպետ ես հավատում եմ նաև էվոլյուցիային, ես չեմ կարծում, որ այսօր Աստված նույն անելիքը ունի, ինչ ունեցել է արարման սկզբի օրերին, որովհետև այսօր խնդիրները փոխվել են մարդկանց, և ինքը Աստված վերին գիտակցությունը չէր կարող լճացած միտք ունենալ և անվերջորեն դիտարկել երևույթները նույն աչքով. Ես կարծում եմ, որ նրա ամենաչսիրած վիճակը դա քարացած, լճացած վիճակն է։ Չեմ կարծում, որ բանաստեղծությունը որևէ բանի մասին է, և առասալակ նա շատ ընդգրկուն բան է, տիեզերական ընդգրկումներ ունի բանաստեղծությունը։ Մենք խոսենք սիրուց, կյանքից, հայրենիքից, եթե այդ չափերը չկա, ակնթարթի մեջ տիեզերական անչափելին չի երևում։ Կարծում եմ, որ այստեղ ինչ-որ վրիպակ կա, տաղանդի զորության պակաս կա, բայց ստոնայի մոտ ճիշտ հակառակն է, որովհետև այդ ակնթարթի մեջ դու նաև հարաբերվում ես տիեզերականին։ Մարդկային հարաբերությունները, եսի ու եսի հարաբերությունները, մարդու և երկրի հարաբերությունները, ժամանակային հարաբերությունները, անցյալ, ներկա, ապագա, այս բոլորը իրականացվում է անկեղծության դաշտի մեջ, բացահայտության դաշտի մեջ։ Կարող է որոշ, այսպես ասած, մաքրամոլների թվալ, թե այդպիսի պոեզիա չի լինում կամ այդպիսի պոեզիա չի կարելի անել, որովհետև այն նվախկոտ, որ ընդունված է, չէ՞, մեզանում, դժբախտաբար ոչ միայն մեզանում, նաև աշխարհում պոեզիայի մի սխալ ընթերցում կա, դա պայման պիտի լինի ինչ-որ հույլ, ինչ-որ նվախկոտ, ինչ-որ լիրիկական բան, բայց այդ պոեզիայի խնդիրը ճշմարտությունն է։ Եվ այնտեղ, որտեղ կա ճշմարտություն, անպայման ընթերցողը գալու է։ Գնացիր, բայց գիտեմ, նայում ես ինձ թաքուն, վաղվա օրվա անցքից չերևացող, թե ոչ ինչու եմ ես չքմեղորեն հանվում, միշտ նույն ժամին հենվում դրանս փակ ու արտասվում։ Կարծում էի կվարժվեմ բաժանումին, որ հաջորդը կլինի առավել հեշտ, բայց սիրտս էլ կատվի պես չունի հիշողություն, ամեն ցավ կոտրում է այն հանց առաջին։ Բերուսդ, լավ կին լինելուց չէ, որ հոգնել եմ, այլ կին լինելուց ընդհանրապես։ Կանցնի, լոկ ձեռքս շոյիր այս ընթացքում, ես հեչ մաշկիս մենությունն է վախեցնում ինձ։ Շոյիր ինձ այսօր մանրամասը, իսկ վաղը, երբ կարմրի հորիզոնը ինչպես առաջ, ես կքայլեմ կայրան, թիկն է թեքի, երջանկությունը քայլվածք է, այլ ոչ թե վիճակ։ Սիրում եմ հետաձգել արցունքներս, քիթս սեղմած սառը պատուհանին ու սպասել, մինչև բարձրանա ուղևորը վերջին, ու շարժվի գնացքը չըղկ, չըղկալով։ Առաջինը բանն էր և բանը բառն էր, և դա հենց ինքն էր, դա հենց Աստված էր, որի միջոցով, որի ճշմարտացի տոնայնության պատճառով բառը դարձավ այն, ինչ արտասանվում էր, Աստված ասեց լույս և եղավ լույս,
Եվ հետո Աստված նայեց եւ տեսավ գեղեցիկ է իր արածը։ Այս հետադարձ հայացքի կարևորությունը ես շատ-շատ արժևորում եմ եւ արժևորում եմ դա նաեւ այսօրվա մարդու, այս մեր արագացած ռիթմերի ընթացքում, որովհետեւ կարծես թե այսօր մարդը ժամանակ չունի յետ նայելու, տեսնելու իր արարքը, արժևորելու եւ նոր առաջ անցնելու։ Սոնավանը վերս նոր հերոս։ Այդ հերոսը կին է։ Սա կանացի պոեզիա է։ Այս պոեզիան սեր ունի, անսեր կապիկ չէ, կամ մեր ժամանակներում տարածված այսպես մոլորված սեռագարների բաներից չէ։ Կին, ով ճանաչում է աշխարհը, ճանաչում է միջավայրը, մարդուն, մարդկային հոգեբանությունը, պատահական չէ, որ Սոնան կրթությամբ հոգեբան է եւ կարող է կրթությամբ հոգեբան լինել, բայց էությամբ հոգեբան չլինել։ Սոնան հենց այդ էությամբ հոգեբանն է, որ կարողանում է թափանցել ժամանակակից մարդու, հատկապես կնոջ ներաշխարը։ Բանաստեղծությունը ընդհանրապես չի կարող լինել ձևացող։ Իսկ լալկանությունը միշտ ձևացող է, նազուտուզը միշտ ձևացող է, որը կարող է նաև անել տղամարդ բանաստեղծը։ Դրա օրինակներն էլ մենք շատ ունենք դժբախտաբար։ Սոնայի պարագայում այդ լալկանությունը, նվնվոցը, այդ պակասավորության այդ բանը, որ այ կինը պիտի անպայման այսպես դուժած լինի, անպայման պիտի ինչ-որ բողոքներ ունենա եւ այլն, չկա այդպիսի բան։ Եվ այդտեղ նորից իր ընթերցողը շահեկան վիճակում է։ Երբ խոսում են բանաստեղ կանացի եւ տղամարդկային բանաստեղության մասին, ես միշտ հիշում եմ Մարինա Ցվետաևայի ձեռքերը, այդ ուժեղ, նուրբ, բայց ուժեղ այդ ձեռքով կարելի է գրել Մարինա Ցվետաևայի պոեզիան եւ իսկական պոեզիան։ Այդ առումով, եթե այսպեսի համեմատությունից թույլ տամ, Սոնա Վանի բանաստեղծությունը շատ նման է Մարինա Ցվետաևայի ձեռքերին։ Քանիցս խնդրեցի քեզ, հայր, որ հնար տաս դառնալ ինձ, ինչ ցանկանամ, ինչ բացակա է, քիչ է եւ կամ չկա, չլսելու դրիր, բարկացրի քեզ ստիպված, որ գոնե այդ ձևով նկատես ինձ, շնացա, չսիրեցի հարևանիս, անգամ հայոյեցի քեզ թղթի վրա, ու տետրս բաց թողեցի դիտավորյալ, գիտեմ, կարդացել ես գրածս, երեք անգամ, չկարծես ինձ էր պետք այդ, խնդրանքս այդ, ուզում էի մայր դառնալ, որբանոցում, ծերանոցում, դառնալ հիշողություն, ոսկի էի ուզում դառնալ, հա, անակնկալ, աղքատի մաշված գրպանի մեջ, իսկ ճոխության մեջ հանգիստ կաց, պոետ եմ, ես ինքս էլ կարող եմ վերափոխվել կտրուկ, աղքատության տարի, եթե ուզենա։ Ես էջ, գոնե գիրս դարձրու ուզածի սպես, որ ասեմ, եղիցի լույս, ու լույս լինի, հա, հայր, կամ էլ մի խլի ժամանակս, ազատ թող ինձ, որ գնամ, փնտրեմ մեկ այլ աստված, այս մեկն էլ ու վերջ դեր, խոստանում եմ, քեզանից ոչինչ չուզել այսուհետև։ Բանաստեղծությունը իր տեսակով կարծես բալանսի է բերում մարդու ներքին ոչ խաղաղ վիճակը, եւ կա մի հետաքրքիր բան, բառին վստահում ես, որովհետեւ բառը հազարամյակների միջով եկել եւ հասել է այս օրերին, այսինքն լեզուն չի կորցրել իր կենսունակությունը, եւ առավել կենսունակ ոչինչ ես չեմ պատկերացնում, որ կարող էր անցնել այդպիսի դաժան ճանապարհ
եւ այսօր հասնել մեզ նույն ձևով, նշանակել նույն բանը, ինչ նշանակել է հազարավոր տարիներ առաջ, ուրեմն ինչքան կենսունակել լեզուն, չէ՞։ Այս առումով ես կարծում եմ, որ բառը, որը նույնանում է Աստծո գաղափարի հետ, այդ պատասխանատվությունը, բառի պատասխանատվությունը կրող բանաստեղծը պետք է ունենա նույն պատասխանատվությունը, այսինքն թույլ չտա, որպեսի բառը կորցնի իր իմաստը, այսինքն բառն այն է, որի միջոցով քաոսը հանդարտվում է, որի միջոցով մենք կարողանում ենք հաղորդակցվել մեկս մյուսին, կիսել միմյանց հույզերի, սիրո եւ տառապանքի տարածքը։ Առավոտը։ Արարատյան դաշտավայրի լուսապայծառ առավոտներից մեկը։ Նախա պապս դուրս եկավ քարանձավից ու այլևս չվերադարձավ։ Ես փորում եմ ժամանակը ձեռքիս բրիչ։ Ոսկեդաժ չկա, պղնձեդաժ չկա, նախնադաժ ահանա գրպանում կար։ Թող անիծվի նա, ով ստեղծեց առաջին զենքը, մղկտում է նախատատս մազակալած դնչով, երազիս մեջ, թող անիծվի, նիծվի, արձագանքեց նրան քարանձավը, նիծվի։ Ես ժողովեցի անեծքն այդ բերանիս մեջ և արթնացա։ Առավոտ էր, Արարատյան դաշտավայրի մեկ այլ խաղաղ առավոտ։ Վերջերս Արևմտյան Հայաստանում գտնվեցի, իմ տանը Վանում, ինչպես գիտեք, արմատներով ես վանեցի եմ, իմ համար բանի տունը ներկայացված էր այնպիսի շքեղ գույներով, որ ես չէի կարողանում վանը զուգահեռել արյան ու կորստի հետ, ինչ որ պատճառով, երևի ինձ փրկելու համար, երևի իմ մանկությունը ինչ որտեղ գունեղ պահելու համար հորաքույրը հենց այդպես էլ ներկայացրել էր իրենց վանի տունը, ինչպիսին որ եղել էր ճողտուն, հսկա այգիով, որի ծայրը անգամ չէր տեսել հորաքույրս, որովհետև մի քիչ հայտնի էր իր ծուլությամբ և երբեք չի քայլել մինչև վերջ, որպեսզի հասկանա, թե որտեղ է վերջանում այգին, այդքան հսկա այգի է եղել, և այնպես նկարագրում էր իրենց տունը, այդ գորգերը, գունավոր գորգերը, վանակատվին երկու տարբեր գույնի աչքերով, Իր քողը, որը նա պատրաստել էր ամուսնանալու համար, և հարաբերությունները մարդկային, այնքան գեղեցիկ գույներով, կծիկը, տատիկիս և այլն, ամեն ինչ գույն ուներ իր մեջ, ամեն ինչ գույն ուներ, և դժվար էր համակերպել այն մտքի հետ, որ սա նույն կորստյան տարածքի մասին է խոսքը։ Ահա եմ գյուղը մեր, թաքուն երկինք նայող խղճուկ եկեղեցին, ուր ապրել է Աստված, երբ դեռ աղքատ էր շատ, ըստ տատիկիս։ Ահա եւ տատիկիս տուն թանգարանը, գոմ, նախշուն գոքնոց կախված ժանգոտ մեխից, գրպանի մեջ մի ձու գունաթափված։ Տատ, գիտես, որ ես արդեն այն ծխնելույզի մեջ ապրող հարբած ագռավն եմ սև, պոետ, աննպատակ, նպատակը դև է պարզվեց, գիտես, քանիսը զոհ գնացին նրան քեզնից հետո, տատ, խառնում ես իր տսախկատության հոտից, պիտի գնամ, բայց տես, վերցնում եմ այս ձուն երկու ձեռքով, զգուշ, ինչպես Ֆաբերժեի թանկարժեք ձուն, ու խոստանում տանել հավերժություն։ Ինքը պատմում է իր ճակատագրի հարվածները անվերջորեն մունջ գրող այդ մորաքրոջ մասին, իր ծնողների մասին, որոնցից յուրաքանչյուրի մեջ կա հայի համազգային ճակատագիրը, այդ կորուստներով, այդ գաղտով,
այդ բեկումներով եւ զարմանալի մի բան, որը խոսում է Սոնովանի տաղանդի մասին, կարելիության ու կարողության մասին, որ խոսելով անգամ ծակող ցավի մասին, ինքը բաց չի թողնում նորին մեծություն պոեզիայի գեղեցկության սանձերը եւ այդ ցավը, այդ գորուստը, այդ բեկումները Սոնովանի պարագայում արտացոլում են գեղեցկության բարձր պոեզիայի հատույթների վրա։ Վանցա այդ կորուստյան ճանապարով եւ հասկացա, որ կորուստը ոչ միայն խորություն ունի, այլ նաեւ երկարություն, որովհետեւ մեքենայով էին գնացել եւ կիլոմետրը ձգձգող այդ երկարությունը պարզապես ցավի մի նոր տեսակ էր, որ ես երբեք չէի համտեսել։ Եվ այնպես հետաքրքիր էր, որ հենց այդ պահին կարողացա արժևորել Ղարաբաղի հերոսների միջոցով մեզ մեր տարածքին գումարված ազատությունը իր վերստացած այս արցախյան տարածքը, ազատագրված արցախյան տարածքը, որ ցանկացա վերադառնալ եւ խնդրել Աստծուն, որ պահպանի գոնե եղածը, որ այդպիսի զգացողություն երբեք ես չէի ունեցել, այդ կասկածը երբեք իմ մեջ չէր եղել, որ հնարավոր է նաեւ սա կորցնել։ Զինվորը անշարժ էր ու անշունչ, երբ ներս մտավ բժիշկը ոսկեցավ։ Հարության խոստում կար աչքերի մեջ, ռազմի աստվածուհու հայացքի պես։ Կուզեի հայտնվել ես հենց միջ Նադարյան Վենետիկում, այն ժամանակ, երբ դիմակը ընդունված էր կրել առանց առիթի, ցանկացած օր, քայլել Սուրբ Պետրոսի պալատից մինչև Սուրբ Մարկոսի հրապարակը, ոտաբոբիկ, ու այրել խրտվիլակը պատերազմի։ Ես վաղուց եմ ճամփորդում հանց ծովահեն մի աչքս կապած սև թաշկինակով։ Մեռյալների կես թիվը բավարար է, որ գժվեմ ես, սիրտս կպայթի կրկնակիից։ Դեռ քանիսը պիտի պայթեն այս փողոցում տեր, որ հրճակվի աշխարի վերջը պաշտոնապես։ Այդ թիվը ինչու չկա Սուրբ գրքի մեջ։ Մի բան ծրիվ կգա գլխիս մեջ, իսկ եթե չսեղմեմ քունքերս երկու ափով, կժայթքի ուղեղս շատրվանով։ Իզուր չէ, որ երազիս մեջ, փոքր սենյակում ետ ու առաջ, Կավկան տրտնջում է առաջվա պես։ Բոդլերը բարկացած քախանում չարի ծաղիկները հազարագույն, իսկ Չարենցը շրջված միզում է տիեզերքին նախշազարդ դռան վրա։ Առավոտ, արթնանում եմ ագողնուս մեջ, կարճատև պայթյուն մեծ էկրան։ Սիրաբանում եմ բժիշկն ու զինվորը, թե մեռած ընկած են իրար վրա։ Պատերազմի ֆենոմենը այս անգամ սևերում դարձավ ինձ համար, եւ այդ թափված արյան գինը, որը մարդկությունը երբեք չի կարողանում փոխհատուցել, եւ ես ինքս գերտիրության քաղաքացի եմ, այսօր ամերիկյան քաղաքացի եմ նաեւ, եւ ինչ որտեղ պատասխանատու եմ զգում այն թափված արյան համար, որ պատերազմների համար, որ կայանում է այսօր աշխարհի շուրջ, եւ մի տեսակ որպես մայր, որը զավակ է աշխարհ բերում, ես մտահոգ եմ այս աշխարհի համար, ես մտահոգ եմ այն պատճառով, որ մարդկությունը իր այս երկարատև հոգևոր էվոլյուցիայի ընթացքում, մշակութային էվոլյուցիայի ընթացքում դեռևս չի կարողացել գտնել ալտերնատիվ մի ճանապարհ այս արյունահեղ պատերազմները դադարեցնելու համար, որ խոսքը իր այս աստվածատուր չափով դեռևս չի կարողանում բավարար լինել բանակցության համար, խաղաղ բանակցության համար, եւ անպայման ինչ որտեղ պետք է արյուն թափվի։ Ես պարզապես չեմ կարողանում հասկանալ այս երևույթի արդարությունը, եթե այն չկապեմ այսօրվա աշխարհի էկոնոմիկ վիճակի հետ եւ այն պարագայի հետ, որ եթե արտադրվում է զենքը որպես նյութի ամենամեծ աղբյուր, ապա այն պիտի սպառվի, եւ այդ սպառվելու համար հարկավոր են պատերազմներ, եւ ահա այս շղթան անվերջորեն պիտի գնա, որովհետեւ մարդը ագահացել է, որովհետեւ մարդը անվերջ ցանկանում է նյութ կուտակել, եւ ընդհանրապես այս կուտակել բառը, որ մտել է մարդկային հոգեբանության մեջ եւ մարդկային բառապաշարի մեջ, կարծում եմ, որ
Ինչ որ ձևով պետք է համվի մարդկային խոսակցությունից, որովհետև բառը ինքը գործողություն է ենթադրում։ Կուտակել նշանակում է ոչ միայն բավարարվել ունեցածով, այլ պահեստավորել։ Իսկ պահեստավորել նշանակում է ագրեսիա, նշանակում է ինչ-որ մեկից խլել ինչ-որ մի բան, ինչ-որ տարածքի համար, ինչ-որ շահի համար։ Եվ կարծում եմ, որ այսօր քաղաքական դաշտում անհրաժեշտ են այնպիսի մարդիկ, որոնք պատրաստ են զոհաբերելու ինչ-որ բան, որ իրենցից, պատրաստ զոհաբերելու իրենցից, որպեսզի իրենցից վեր մի բան փոխվի։ Եթե մարդու նպատակը միայն սեփական աթոռը պահպանելն է, սեփական շահի ոլորտում մնալն է, ապա նա երբևէ ոչ որևէ լավ բան չի կարող անել։ Միայն լավ բանը կատարվում է միայն զոհաբերության գնով, սկսած Քրիստոսից մինչև մեր օրերը։ Ինձ չի վախեցնում ճանապարհը, աշխարհից դեպի աջ կամ դեպի վեր։ Ես դերմանուկ անցել եմ ավելի նեղ, 4 մատ բացվածքով։ Անկարելի, անավարտ, ինձ ոչինչ հարկավոր չէ։ Բացի պատերազմից, պատերազմից։ Ոչ էլ պատրաստի դրախտ է պետք, մշակված պարտեզով, խնձորահոտ, բուրավետ ծաղկի պես աղբիտ ծնող, որ բույրի է վերածում գարշահոտը։ Ես կգնամ դժող կավելի շուտ, ու իմ ձեռքով հենց կշրջեմ տարապանքի ցիկլը երջանկության։ Դե, գնում եմ, ցտեսություն, ցտեսություն։ Պինդ գրկում եմ ձեր մորս, վերջին անգամ, երջանիկ, որ քույրերս մյուս խելացի ու գործնական են ինձանից։ Դե ուրեմն ես կարող եմ նաև լինել խելար, ոնց հիպի երկար մազերով։ Ինձ սոսկ հաշիշ է պետք, էքստազ ու արդարություն։ Բայց լսում ես չէ ռումբերի ձայնը, շան լուսնահաչը աննպատակ, թե զինվոր է հազում դիմակի տակ։ Ինձ ոչինչ չի վախեցնում, երդվում եմ, բացի վախենալուց, վախենալուց։ Սոնան օրգանական անձնավորություն է, եւ իր կյանքն ու բանաստեղծությունը խզումներ չունեն։ Ես սիրում եմ այն գրողներին, կարդում եմ այն գրողներին, ովքեր իրենց կյանքն են բերում գրականություն։ Ուրիշի դարդը արհեստականորեն իրենց դարդ չեն դարձնում։ Եթե գրողը ցավ չունի, ինքը առասարակ կարող է չգրել, տառապանք չունի, կարող է չգրել, այդ դեպքում մենք կշահենք, որ եւս մի գրամոլի չեն կարդա։ Իսկ եթե իսկապես այդ բոլորը կուտակված է կենսափորձի, աշխարհայացքի, գեղագիտության միջոցով, այն դառնում է էջ, դառնում է գրականության փաստ, եւ Սոնայի առումով ասեմ, որ իսկապես մենք գործ ունենք, ընդերցում ենք իսկապես ճշմարիտ տաղանդավոր բանաստեղծի։ Սոնան վանը նաեւ գրական գործիչ է, թող թույլ տրվի ինձ այս արտահայտությունը, գրական գործիչ է ոչ միայն իր ներկայությամբ, իր հրապարակային ներկայությամբ գրական դաշտում, այլև հենց կոնկրետ նարցիսի ստեղծումով եւ նարցիսի գոյությամբ։ Մենք տպագրում ենք տարբեր ոճերի հեղինակների, տարբեր ըմբռնումների եւ ճակատագիր ունեցող հեղինակների։ Այս դեպքում միայն միավորողը գեղարվեստական Էլիասը բարձր չափանիշն է։ Մեր ըմբռնումով, մեր բոլորի ըմբռնումով իհարկե, ամեն մեկը բնականեր չափն ու չափանիշը ունի, մերը այսպիսին է, ինչպիսին կա ամսագիրը եւ ամսագրի 32 համարները, որոնք տպագրվել են այս 6 տարիների ընթացքում։ Նարցիսը ոչ միայն դաշտ է ստեղծում, այլև ճաշակավոր դաշտ է ստեղծում, բերում է որակի եւ ճաշակի իր չափորոշիչները, եւ այսօր այդ տղաները, որ անում են Նարցիսը, իմ հրաշալի ընկերները, ոչ միայն պահում են, այլ անընդհատ ժամանակի հետ բարձրացնում են այդ չափորոշիչը։ Այսինքն գրողը ինքը պետք է հասնի դրան, ընթերցողը ինքը պետք է հասնի դրան։ Ժամանակին շատ ժամանակներ, չէ՞, առաջ 60-ական թվականներին Սևակը ասում էր, որ այսօրվա ընթերցողը պետք է առնվազն լինի համահեղինակ իր իմացականությամբ եւ ճաշակի իր ըմբռնումներով պիտի լինի համահեղինակ։ Սևակի ասածից առնվազն կես դար է անցել,
Եվ մենք իրավունք չունենք նրա պահանջից իջնելու։ Այսօր Նարցիսը անում է դա։ Ամսագիրը իր տեղը գտավ մեր գրական մամուլում, մշակույթում եւ այդ ներդրման համար Սոնավանը պարգևատրվեց մշակույթի նախարարության ոսկե մեդալով։ Իր ներդրումների շնորհիվ է, որ մենք ամսագիրը տպագրում ենք, կարծում եմ, որ նրա գոյությամբ պայմանավորված է այս ամսագրի ծնունդը։ Եթե կա խղճի կարեկցանքի որևէ չափ այսօր դեռ ժամանակակից մարդու մեջ, ապա այն պահպանվել է միայն մշակույթի գրականության միջոցով։ Եվ ես այնքան կցանկանայի, որ այն արժանանար պետական ուշադրության, այն գովազդին, որի միջոցով այսօրվա քաղաքացին ընդունակ է ինչ-որ բան ընկալելու ու կարևորելու։ Մշակութային դաշտը, արվեստը, գրականությունը կարիք ունի հենց այդպիսի գովազդի, որպիսի ժամանակակից մարդը իսկապես վերադառնա մշակույթի տարած կարևորի, այն ինչ-որ զողողություններ անեն մշակույթի դաշտը, մշակութային տարածքը ընդլայնելու, այն առավել տեսանելի դարձնելու եւ բարձրախոսը տեղափոխելու այն մարդկանց, ովքեր ունեն ձայնի այնպիսի տոնայնություն, ճշմարտացիության այնպիսի խոսք, որը հավասարազոր էր ինչ-որտեղ Քրիստոսի խոսքին, այն տոնայնությանը, որով Քրիստոս ասաց՝ «Եղեցի լույս» եւ «Եղավ լույս»։ Մի թափանցիկ գույս, հերարցակ ու մերկ, փախչելու պահին անզգուշաբար դիպչում է շողին ու ընկնում ներքև։ 10 ձեռանի, 10 անդամանի մի յաթաղան է գերանդու նման բարձրանում իջնում ավազների մեջ լուր անապատի։ Ապրիլը մոտենում է կրկին։ Երազներս լցվում են դեպի արազը վազող աղջիկներով երկարամաս։ Ապրիլը մոտենում է կրկին։ Անապատը շնչում է, ինչպես գազանը վայրենի կրկի պահին։ Սապավիզայի ընտեսակն է, որը կարելի է բնորոշել խիզախությամբ, ըմբոստությամբ, ձանձրույթին, միապաղաղությանը դիմակայելու վստահությամբ։ Սա դարձյալ Սոնավանը ժառանգել է իր վանեցի պապերից, որոնք կարողացան այն դժնի ժամանակներում թուրքական կանոնավոր բանակի դեմ դուրս գալ և պաշտպանել Վանը։ Այսօր Սոնավանը իր պոեզիայով, իր բանասերությամբ դարձյալ բերթակալի պես փորձում է պաշտպանել այս անգամ արդեն Վանի հուշը և դեպի Վան վերադարձի հույսը։ Հայրենիքում ինձ մի քանի հոգի սիրողաբար թարգմանել էին ռուսերեն։ Եվ երբ ես հայտնվեցի Ռուսաստանում, գնացել էի այնտեղ հանդիպելու Անդրեյ Բիտովի հետ, տարա այդ թարգմանությունները իմ հետ և ցանկություն ունեի արժևորվելու այդ գրական հսկա մշակութային դաշտի հսկաներից մեկի կողմից, որը Անդրեյ Բիտովն էր այդ օրերին։ Եվ հիշում եմ, Անդրեյ Բիտովի խոհանոցում էինք նստած և ընթերցեց իմ բանաստեղծությունները և ընթերցանության ընթացքում զգացի, որ անցնում եմ մի էջից մյուսը, ավելի ուշադիր դառնալով տողերի նկատմամբ, հետո վերադարձավ նույն բանաստեղծությանը եւս երկրորդ անգամ ես հասկացա, որ Անդրեյ Բիտովը գտնում է, որ արժե, որ իմ գործերը տպագրվեն ռուս ընթերցողի համար։ Հետագայում ես տպագրվեցի Օրիոնում և Նովի Միրում և Դրուժբա Նարոդովում, այսինքն ռուսական ամենաշքեղ պարբերականները, և ես չգիտեմ, կլիներ մի ավելի կարևոր բան գրողի կյանքում, քան այն, որ հսկա մշակույթի գրողների այդ առաջատար դեմքերը այսօր հետաքրքրված են իմ աշխարհով, ցանկանում են ներկայացնել ինձ իրենց հենց շատ-շատ խստապահանջ ռուս ընթերցողին։ Я хочу передать на словах как бы письмо Соне Ван. Мне очень понравились ее стихи. Они понравились мне гибкостью мысли, они мне понравились чувством, они мне понравились и гибкостью ритма. Я никогда не ожидала, что я могу переводить свободный стих. И даже боялась пытаться. Но потом меня увлекла эта работа,
потому что Сон Иван – истинный поэт, чувствующий, думающий, ни на кого не похожий. Я рада этой заочной встрече с ней, но заочная встреча – это ничто по сравнению с тем, когда встречаются поэты внутри стихов. Գրել ինձ համար ապրելու պես մի բան է, ես երբեք տարբերությունը չեմ զգում ապրելու և գրելու միջև։ Եվ մինչև իսկ գրելու ժամանակ ապրելը ավելի խիտ է դառնում, ավելի կենսականությունը ավելի մեծանում է։ Եթե գրելը լիներ մի process, որի ժամանակ ես պիտի ընդհատեի կյանքը, ես դա երբեք չէի կարողանել, որովհետև ես կարծում եմ, որ գրելը կենսական դառնում է միայն այն ժամանակ, երբ ինքը քո կյանքի շարունակությունն է։ Երբ այն ընդհատում է քո կյանքը, երբեք չի կարող դառնալ ցանկալի արարք, որովհետև ի վերջո մարդը միշտ ցանկանում է իրեն պահպանել կյանքի հոսանքի մեջ, և ինձ համար գրականությունը հենց կյանքի ալիքի մեջ և կյանքի հենց ամենավտանգավոր ալիքի մեջ, այսինքն վտանգի սահմանի վրա գտնվելու սահմանապահի ինչ-որ զգացողության պատճառով է, որ ես ցանկանում եմ գրել, որովհետև դա ավելի լիարժեք կերպով ապրելու զգացողություն է հաղորդում։ Եվ կարծում եմ, որ ցանկացած արվեստի լինի դա գրականություն, թե արվեստի այլ տեսակ, այդ պահերին, արարման այդ պահին ապահովության և վտանգի սահմանի վրա է հայտնվում, հայտնվում է Աստծո աչքի առջև, քննարկման ենթակա որպես անձ, և աշխատում է ինչ-որտեղ Աստծո շրջակայքում, ամբերջ գտնվում է այդ քննարկող աչքի տակ։ Դա շատ դժվար բան է, ի դեպ ասեմ, որովհետև զգացողությունը, որ դու ամբերջ քննարկման տակ ես գտնվում, բարձրալի քննարկման տակ ես գտնվում, քեզ մեծ պատասխանատվության տակ է դնում այդ պահերին, և արվեստագետը երբեմն ճկվում է այդ հայացքի ազդեցության տակ, կարող է ձևախեղվել նույնիսկ այդ հայացքի ճնշման տակ։ Եվ կարծում եմ, որ արվեստի մեծ գործերը արվեստի ցանկացած պարագայում արարվել են հենց այդ պահերին, երբ արվեստագետը ամենահստակն է զգացել այդ աչքի ազդեցության ճնշման իրական ուժը։ Գրականության պոեզիայի գլխավոր զենքը պատկերավոր մտածողությունն է։ Այս տեսակետից ծնում անմրցելի է, որովհետև պատկերները հաջորդում են իրար, ներքին պատկերներ կան, և կա ամբողջ բանաստեղծությունը կառուցող պատկեր, որ մի տեսակ այսպես ողնաշարի պես, սյան պես մտնում է բանաստեղծության մեջ, ինչպես ասենք պտտահողմը, ինչպես ասենք ճառագայթը, արևի շողքը, որ իր շուրջ համախմբում են մնացած բաները։ Այս պատկերային մտածողությունը թարմ է, նոր է, արդիական է, ունի ոչ թե բացատրական պատմողական բնույթ, այլ թրիչկային մտածողություն է, այն ինչ մենք ասում ենք զուգորդական մտածողություն։ Այն մի բան ասում եմ, մյուս ակնարկը պիտի հասկանաս, թրիչկից թրիչկ, մտքի կամուրջից կամուրջ, սա ժամանակակից մարդն է, և քանի որ կշռույթները համահունչ են քո կշռույթներին մտածողական, կարդալիս չես հոգնում։ Սոն Իվանին շատ ընթերցողներ ունի, շատ ես գիտեմ, ինքը ընդունելության արժանացել է մեր միջավայրում, այսինքն հայերեն ընթերցողների միջավայրում, նախ և առաջ, հետո և ռուսների, և վրացիների, և ուկրաինացիների, որովհետև և վրացերեն, և ռուսերեն, և ուկրաիներեն թարգմանվել են նաև նրա գրքերը, և արձագանքները շատ ջերմ են, խորն են, մարդիկ հանդիպել են իսկական բանաստեղծի, և այդ արձագանքները կան։ Այո, Սոն Իվանը շատ գեղեցիկ ներկայություն է մեր գրականության մեջ, և ես կարծում եմ, որ մենք դեռ շատ առիթներ պիտի ունենանք նրա տաղանդի նոր և աննախադեպ, ավելի ստույգ չկրկնվող դրսևորումները վայելելու և ասելու, կեցես դու, Սոնա, դու իսկապես աստվածատուր շնորով օժտված, նաև շատ կարևոր մի լիցք ես հաղորդում և մեզ, և մեր գրականությանը, և մեր ժողովրդին, դա մի լիցք է, որի շարավիղները տանում են մեզ դեպի իսկական ճշմարիտ պոեզիայի բարձունքները։ Փրկչի հետ իմ հարաբերությունները շարունակում են մնալ նույնը, ես
Տոլստոյից սովորել եմ հավատալ փրկչի ճանապարհին որպես միակ եւ ճշմարտության ճանապարհ, պատվիրաններին որպես մարդուն աստվածահաճո դարձնելու միակ ուղի, թեպետ եթե ես նույնիսկ չեմ կարողանում լիարժեք բավարարել այդ պատվիրանները, որը մարդուն հազվադեպ է հաջողվում, հենց դրա համար էլ դրանք մնում են վերևում, որովհետև անհասանելի են ինչ որտեղ, բայց մարդուն տանում են հոգևոր էվոլյուցիայի, որովհետև անվերջ ցգտում ես լինել այն, ինչ պահանջում է քեզանից արարչի կողմից, եւ մարդկային էվոլյուցիան, հոգու էվոլյուցիան այդպիսով շարունակվում է։ Բայց միևնույն ժամանակ կարող եմ ասել, որ Դաստայևսկուց սովորել եմ աստծո ներողամտության անչափության մասին, եւ վստահում եմ, որ արարիչը ունի բավարար փրկության ցանկություն նաև իմ հանդեպ։ Հավատում եմ, որ սերը արարիչ փոխադարձ է։ Եվ ես այնքան երջանիկ եմ, որ կան բաներ, որ մարդը իզորու չէ հասկանալու։ Ես խոնարհում ունեմ այն ամենի հանդեպ, ինչ ես չեմ հասկանում, եւ իմ ամբողջ հավատի համակարգը հենց հենված է այդ իմ խոնարհումի վրա, ամեն բան չիմանալու եւ երբևիցե չկարծելու, որ պիտի իմանամ։ Տատս ծնկեց ու տղա ծնեց, մայրս ծնկեց ու տղա ծնեց, ես ծնկեցի ու տղա ծնեցի, աղջիկս ծնկեց ու տղա ծնեց, մեր տղաները չոչ են անում, կանգնում են ու ընկնում վար, օվկիանոսները կարիք ունեն խեղդվողների։ Ես ավերժական պարուհին եմ ժամանակի, Կաբարայի պարող քարյակը նույն, նույն մկանե շղթան ութած դրանի, ու նույն մահվան պարը հրազենի փայլուն լույսերի տակ։ Տատս թե կծալում է ձախցունկը ու նայում աջ, մայրս թե կծալում է ձախցունկը ու նայում աջ, ես թե կծալում եմ ձախցունկս ու նայում աջ, աղջիկս թե կծալում է ձախցունկը ու նայում աջ, ատում եմ պլագիատ ծնկները այս։ Ես պատերազմի աստվածուհին եմ, մետաղափայլ, կամուֆլյաժ փեշով, արնակարմիր, կրծքի ստեղ ռումբեր, ժամանակը դիպչում է ստինքներիս ու ունկնում վար։ Ես միշտ կլինեմ, հարցն այդ չէ, սակայն ինձ տխրության 4 եղանակ է պետք, իսկ այստեղ ամառ է կլոր տարին։